Կհրաշքն ամենուր ուղերցների շարք, աստուն հանդիպած մարդիկ։ Այսօր մենք ուղերցների նոր շարք ենք սկսում, որը կրում է «դու կարող ես հանդիպել աստուն» անվանումը։ Իհարկե, սա շատ հավակնոտ հայտարարություն է, սակայն մենք միասին առաջիկա 7 օրերի ընթացքում կտեսնենք, որ դա իմ պնդումը չէ, այլ աստծու ճշմարիտ ու անսխալական խոսքի, աստվածաշնչի։ Սիրելի բարեկամ, գուցե դու էլ լսած լինես, թե ինչպես են հավատք մերժող մարդիկ ասում. «Ցույց տվեք ինձ աստծուն, և ես կհավատամ»։ Մենք անշուշտ չենք կարող ցույց տալ աստծուն որևէ մեկին։ Աստվածաշունչն ասում է, որ աստված ինքն է որոշում իրեն մարդկանց հայտնելու կերպը, ժամանակը և վայրը։ Այո, աստված կարող է իրեն հայտնել քեզ, դու կարող ես հանդիպել նրան, և աստվածաշունչը մեզ սովորեցնում է, թե որն է մեր բաժինը այդ զորավոր իրադարձության իրականություն դառնալու մեջ։ Ընթերցենք Եսայայի մարգարեության 55-րդ գլխի 6 և 7 խոսքերը. «Փնտրեք Տիրոջը, քանի որ նա գտնվում է, կանչեք նրան, մինչ նա մոտ է, թող ամբարիշտը թողնի իր ճանապարհը, իսկ անորեն մարդը իր խորհուրդները ու վերադառնա Տիրոջը, և նա կգտա նրան, մեր Աստծուն, որովհետև նա առատապես կների»։ Թե աստվածաշնչի մեջ նկարագրվող պատմություններում, թե աստվածաշնչյան ժամանակներից հետո մարդկության պատմության ողջ ընթացքում, և թե մեր ժամանակներում բազմաթիվ վկայություններ փաստում են, որ այն մարդիկ, որոնք հաստատուն որոշում են կայացրել աստծուն փնտրելու և անկոտրում կերպով որոնել են նրան, գտել են Տիրոջը և հանդիպել այս տիեզերքի արարիչ աստծուն։ Ընթերցենք Տեր Հիսուսի խոսքերը Ղուկասի ավետարան 11-րդ գլխի 9 և 10 խոսքերում. «Եվ ես ասում եմ ձեզ, խնդրեք և կտրվի ձեզ, փնտրեք և կգտնեք, դուրը բախեք և ձեր առաջ կբացվի, որովհետև ով խնդրում է, ստանում է, և ով փնտրում է, գտնում է, և ով դուրը բախում է, նրա առաջ բացվում է»։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, դու այսօր էլ կարող ես հանդիպել մարդկանց, որոնք փնտրել են աստծուն և իրական հանդիպում են ունեցել նրա հետ։ Այդ հանդիպումը կարող է ֆիզիկական ու տեսանելի չլինել, սակայն լինել անհերկելի փաստ, որը հիմնավորված է ամենակարող Տեր Աստծու գործերով, նրան ուղղված աղոթքների պատասխաններով, գերբնական ու անբացատրելի միջամտություններով, կամ պարզապես նրա ներկայության քաղցրության ու սրբության զգայական դրսևորումներով։ Սակայն բոլոր դեպքերում իրապես աստծուն հանդիպած մարդիկ երբեք նույնը չեն մնում։ Այստեղ ինքնաներշնչանքն ու կեղծ զգայական դրսևորումները շատ արագ բացահայտվում են։ Աստծուն իրապես հանդիպած մարդու կյանքում անխուսափելիորեն տեղի են ունենում արմատական փոփոխություններ։ Աստծու ներկայության քաղցրությունը և նրա սրբության իրողությունը ճաշակած մարդը ձգտում է փոխակերպել իր կյանքն ու մոտեցումները, սկզբունքներն ու արժեհամակարգն այնպես, որ դրանք համահունչ լինեն Տեր Աստծու կամքին, որը գրված է Աստվածաշնչում, և հաճեցնեն այն Աստծուն, որի իրական լինելու մեջ մարդը համոզվել է նրան հանդիպելուց հետո։ Իսկ թե ինչ պետք է անի մարդը Տեր Աստծու հետ իրական հանդիպում ունենալու համար, թե ինչ է սովորեցնում այս մասին Աստվածաշունչը, կուսումնասիրենք մեր հաջորդ ուղերձների մեջ։ «Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես, և Աստված սիրում է քեզ. Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան»։